մենք ապրում էինք Լոս Անջելեսում, երիտասարդ նորապսակներ, իրավաբաններ, եւ կարծես թե կյանքը լի էր ուրախությամբ եւ շատ խոստումնալից երկուսիս համար։ Հայրենիքը մեր սրտում էր, Հայաստանը մեզ համար արտահայտվում էր մեր երգերում, մեր աղոթքներում, բայց նա այնքան հեռու էր մեզանից։ Դեկտեմբերի 7-ը ճակատագրական էր նաև մեզ համար։ 24 ժամվա ընթացքում Ռաֆին իր մայրիկի բժշկուհի վարդիթերի հետ արդեն Գյումրիում էր։ Ամիսներ անց արդեն խոսք չկար, վերադառնում էինք հայրենիք, որպես ընտանիք։ Մեզ համար մեզ ուրախություն էր այդ տարիներին լինել և կիսել մեր հայրենակիցների հետ այդ շարժման ցնցությունը։ Այսօր շալավոր եկար, դեսար ինչպես ասենք։ Այո, երեքվա հաջողություններում մասին ասենք։ Արթյուր եւ երեք, եւ անցյալամիս եւ անգի առաջ։ Երկու տարի անց Հայաստանի Հանրապետությունը անկախ էր, իսկ Ռաֆի Հովանեսյանը նրա արտաքին գործերի նախարարը։ Ես հպարտությամբ էի հետևում Ռաֆին, եւ անշուշտ անմոռանալի այն օրը, երբ Ռաֆին Նյու Յորքում Միացյալ Ազգերի կազմակերպության շենքի առջև բարձրացրեց նաև մեր եռագույնը։ Այսօր մենք բոլորս Հայաստանի դերերն ու զարաներն ենք։ Այսօր Հայաստանը մեզանով գաբրե եւ մենք ենք, որ քով-քովի գալով, մեկ քրունց գազմելով, որ պիտի երաշխավորենք, որ մեր երակույնը մշտական եւ հավերժ մնա այս շենքի առջև։ Ազատության համար դեռ հայ ժողովուրդը պիտի վճարեր։ Մութ եւ ցուրտ տարիներն էին։ Մենք էլ մեր ժողովրդի հետ ապրում էինք սրկանքներով։ Ռաֆին կիսում էր ժողովրդի զայրույթը և տառապանքները։ Ժամանակներ, դիվանագիտական ամբիոնները պետք է զիջեին, և Ռաֆին բարձրացավ Մատենադարանի հարթակ։ Հայաստանի Հանրապետության նախագահությունը ձերից բարգով, պահպանցկով, օրինագով վերադեպի կեղծիքի։ Դուք ինքներդ ձեզ վերադեպիք կեղծիքի։ Եվ մենք միասին կանգնած ժողովուրդ այստեղ համահավաք, և նրանք, ովքեր գալու են բաղը և մյուսորը երա և արհավեր, թույլ չեն դալու, որ Հայաստան աշխարը դուք վերածեք կեղծիքի, որովհետև Հայաստանը դա ճշմարտության հայրենիք է, հույսի, հույսի, օրենքի, իրավունքի, համադարձի հայրենիք է։ Ռաֆին պետք է գտներ, վերագտներ իր հույսը։ Ես չէի հասկանում, թե նա ինչու է այս ճանապարհ ընտրել, ինչու հենց ազատության հրապարակում, ինչու այդ ցուրտ օրերին, անձրևոտ օրերին, ինչու հացադուլ։ Նա շատ հանգիստ ինձ բացատրում էր, ինչպես կարող ենք հասկանալ ժողովրդի սով վիճակը, ինչպես կարող ենք հասկանալ մարդու անտուն վիճակը, եթե մենք մեր մաշկի վրա չենք զգում այդ ամենը։ Ես խնդրում եմ չհուզվեք, իրար ուժ դանք, չդխրենք, որտև սա մեր ճանապարհն է, ճանապարհը մեկն է, և դանելու է դեպի ժողովրդի իշխանություն և հայ ազգի հաղթանակ։ Ինչպես տարիներ առաջ այդ նույն հրապարակում հայ ժողովուրդը կերտել էր իր հուսալի ապագան, մենք նույնպես մեզ համար վերահաստատեցինք մեր ժողովրդի անկեղծությունը, ազնվությունը և անկոտրուն հոգին։ Ռաֆին հացադուլից դուրս եկավ, ավելի ուժեղացած, ավելի անկոտրուն, հույսով լի։ Ռաֆին գիտի իր ճանապարհը, այդ ճանապարհը լուսավոր է և խոստումնալից։ Ես որոշել եմ, ես գնալու եմ այդ ճանապարհով Ռաֆիի կողքին։ Թանկագին հայրենակիցներ,
Հարութ Պամբուկչյանը, Ռուբեն Հախվերդյանը եւ Հայաստանի շարքային քաղաքացիները, ովքեր հավատում են նոր Հայաստանին, հավաքվելու են մայիսի 1-ին Ազատության հրապարակում, մայրաքաղաք Երևանում։ Հաղթահավաքի, համերգի եւ միասնական ուժերով նոր Հայաստան գերդելու համար։ Մայիսի 1-ին ժամը 19-ին Ազատության հրապարակում հանդիպում ենք։